Հիշեցինք այսօրվա մարզումներս, դավոն բիցեպսա անում, աղպերս է դոշի վերևը, Սամուելի լեն մեջ կե լջոգեք լրիվ կոբրայա, աղպերս է հերաչը դոշերնա լենցնում, Միքայելն էլ ուսերնա մեծսնում, վիզադրե աղպերս տուրնիկը պոգի, վրեժի թևերի մեծությունը լջոգեք, Սիմոնն է նստած մեշկա անում, լիշ ջան ունի, Օրեցոր Աշոտի թևերը հաստնում ա, Էլենը նստած ոտքերն ա մարզում, Հրաչն էլ նստած կրծքավանդակը, իսկ Էլենն էլ ոտքի հետևը, մեշքն է աշխատացնում, ճակատը կպաշ ճիշտ ա, տրիցեպս եմ սովորցնում աղբորս, վարդությունն էլ այլի տրիցեպս, կարոն ուսերն ա լենցնում, անշնը բրախիալիսն ա մեծսնում, տրապեցիայի անում իմ չար պարապողը, նարեկն էլ զատնի ուս, թվանդակի վերևն ա, պարաններով եռագլուխ մկաններն ա անում, Միքոն եկել ա իմ օգնությամբ ուսերն ա լենցնում, մյուս Միքայելն էլ դոշերը, վրեժն էլ տրիցեպսը, ջոգեք Սաքոյի մեշկը, բեսամ ձևի աղբերս լենցել ա, հովոն բիցեպսներն ա անում, Էրիկն էլ նստած բակավիտ, մի էլ ձեռը աղբերս փոխեց, տանոքի վրա տանջում եմ, ֆոլով լինելով նոր ինստագրամից ձեռք կբերեք զեղչ, Հուս Միքայելն ա եկել.